Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը արտակարգ ռեժիմով ուղիղ եթերում։ Այս պահին տաղավարում զրուցելու են Մարար Հիմնադրամի համահիմնադիր, հասարակական քաղաքական գործիչ Ավետիկ Չալաբյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Չալաբյան, հրավերն ընդունելու համար։ Բարձր զսում շնորհակալ։ Պարոն Չալաբյան, այսօր ներանում է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման 12-րդ օրը, և եթե շատ ընդանուր փորձենք հասկանալ, ըստ ձեզ Երբ կբացվի Լաչինի միջանցքը, ինչը կստիպի Ադրբեջանին գնալ նման քայլի եւ մի փոքրել, եթե հետ գնանք, իսկ ինչը ստիպեց փակել Լաչինի միջանցքը, խնդրեմ։ դե, Եթե հետ գնանք Ադրբեջանին ոչինչ բան չստիպեց փակել Լաչինի միջանցքը, Ադրբեջանը հակառակը ողկի օգտվում է իր ադարձություներից որոշակի եւ այն ուժային vakumից, որը գոյություն ունի մեր տարածաշրջանում եւ mm parb -hmm. beraber նախաձեռնություններա դրսևորում որի նպատակը ըստ էության 2020 թվականի նոյեմբերինից հետո հաստատված նոր ստատուս քան շարունակաբար լի իր օկտին փոխելնա եւ ստանալ առավելագույնը։ Եվ Ադրբեջան ոչ միան չի ստիպում ավելի ճիշտ արձ պետքա ձวกեպել ինչը թุลտ է վեց Ադրբեջանին։ Ադրբեջանին թุลտ է վեց, ես կարծում եմ առաջինը Ռուսաստանի դաշնության անդոր թุลությունը եւ նրա անկախություն է այս տարածաշրջանում ուժային գործողությունների դիմել, որտեղ մենք հասկանում մեն, ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը 2020 թվականին իր վրա ստանձնելով խաղարար միջնորդի այսպես պարտականություններ ամենայն հավանականությամբ չեր հաշվարկել մինչև այս ժերը եւ ստացված է այնպես, որ ինքը Ռուսաստան Դաշնությունը ներկայացվելով պատերազմի մեջ իր ուժային ռեսուրսի ճնշող մեծամասնությունը սպառած այդ պատերազմի մեջ Ուկրաինայում տեղնեց ու պատերազմի մեջ եւ հայտնվել է մի վիճակում, երբ որնակ խաղապահ առակելություն Արցախում նաեւ արդեն դար իրոջից վերա։ Երկրորդ գործոնը, որով ես կարծում եմ ցույլ է տալիս Ադրբեջանի ըհ գնալ այդպեսի սադրանքների, դա Հայաստանի ցուլությունն է եւ նա պայմանավորված առաջին հերթին աննա, որ Հայաստանի իշխանությունները 2 տարի է մս կերակրում են խաղաղության դարաշրջանի մասին հեքիաթով, հստակ հասկանալով, որ իրականում խաղաղության համար առանց այդ առաջին հերթին ուժերի բալանս, ուժերի հաշվեկշիռ Եվ ոչ թե կողմերից մեկի, միゃ կողմանի ցանկության իրականի հայացրությունը շատ է ունենում որ խաղություն հաստատվի, կասկած չկա, մենզան յյուրական ճյուրը ցանկություն ունի խաղություն պայմաններում ապրելու, բարգավաճելու, ստեղծելու առարելելու, հա, բայց խաղությունը մեր ցանկությամբ չի մենակ պայմանավորված, այլ նաև մեր գործողություններով։ Գործողությունները առաջին հերթին 2020 թվականի 44-րդ հայատարազմի artigo-ում խախտված այդ ուժային հաշվի կշիռը վերականգնելու մեջ էսքի, հա, ամենօրյա աշխատանքա խաղացող մասին խոսալով չանա որ չի խաղացնացնել։ Կա ցանկություն այս ամենօրի աշխատանքան քանելու թե ոչ։ Անձամբ իմոտ կար եւ ես ամենօրի աշխատանքան կարում եմ, կարծում եմ որ ոչ չկա այս ցանկությունը, այլ առավել մեկ-երկու տարուց անցում շատ ավելի շատ բան կարող էինք անել, շատ ավելի շատ բան, ես ինքս առանձնապես այս քնիների տեսնում པ་ստողումներած, տեսնում բացերը, վերջին շրջանում վերջի մի քանի ամիսներին առաջին հարցին սեպտեմբերի 13-ի 14-ի երաժշտությանից հետո որոշակ ինչ որ շարժը սկսել նկատվել, որոշակի շարժ։ Բայց նույնիսկ այդ շարժը իմ կարծիքով անբավարար որով է, որովհետև խորքային, խորքային այս իշխանությունը աստյուսան կամ չի գիտակցում, կամ շատ լավ գիտակցում է, որ հնարավոր չի անընդհատ արտաքին ուժերի մոտ գնալով, խնդրելով, որդորելով, աղացելով, պաղատելով ուժային բալանսը վերականգնել։ Չի առաջին հերթին այդ դրա, այդ ուժային բալանսի մեխը քո սեփական ուժն է։ Սա պքան ուժնա որը պետքա վերականգնել։ Իսկ գուցե չի վերականգնվում պայմանավորվածությունների համատեքստում, պետք էլ չի վերականգնել, Պանտալաբյան։ Պետքա։ Ես ըմբոցում եմ որ պետքա վերականգնել, անկախ ամեն ինչից պետքա, եւ եթե այսօրվա իշխանությունը չի ામարում որ պետքա, նա ըստ անընդհատ շարունակաբար կանգնացնելու է նոր եւ նոր ողբերգությունների առաջ։ Տեսեք, առաջի ողբերգությունը որը տեղի ունեցավ այս տարվա սեպտեմբերին, հանգեցրեց 230 կորուստի եւ մեր Հայաստանի հարաբեության արդեն սուվերեն տարածքի 140 կիլոկիլոմետրների կիլո, կորուստի եւ 7000-ից ավելի ներքին տեղահանված անձանց, հա, այսինքն առաջ անգամ Հայաստանը սկսում է բախվել։ Այն խնդրին, որի մասին մենք ասում էինք շարունակաբար, որ սա Արցախում չի կանգնելու, որ ճշնամին մտնելու է Հայաստան, որը ընդհանրապես ասած Հայաստանի տարածքում էլ չի կանգնելու ինքը։ Հայաստանի տարածքում էլ ճշնամուն կարող է կանգնանալ մայն հայ բազուկա, հայ զինված ուժը։ Տեսնեք որ ռուսը չի կանգնանա, չէ՞ անչ վրա հույսը ով է կանգնածն է չի կանգնեցնում նաև հայը հայաստանը եւ հայաստանի իշխանությունը բանչալաբյան ես ուզում եմ խոսել ընդհանուր մեծ պայմանավորվածության մասին պայմանավորվածություն իշխանություն մնալ արցախի հանձնման դիմաց դուք տեսնում եք նման միտում տեսակ 12 օր է լաչինի միջանցքը փակել են ադրբեջանցիները բայց հայաստանի կառավարությունը հայաստանը որը ստանձնել է պարտավորություն լինել արցախի ապահովության յերաշխավորի ինչ է անում այդ եթե դুক ժարդություն եք դարձրել երեք մեր համախմբում շարժումը ակցիա իրականացրեց Կառավարության շենքի արջև ներկасնելով այս կառավարությունը մեր պահանջերը որոնք կան 5 կետեր եւ այդ 5 կետերը բոլորը միավորված են մեկ ընդհանուր դրամաբանությամբ դրամաբանությունը հետեւելնա արցախում ներկայումս բնակվում է հայաստանի հանրապետության 120.000 քաղաքացիներ մեր համախաղացիները ոչ թե բարձրապես էթնիկային այլ մեր համախաղացիները որոնք օգտվում են նույն քաղաքացիական իրավունքից։ Հայաստանի հարավպետության առմիջական partecipացիաննա ապովել այդ քաղաքացիների իրավունքը եւ նաեւ Արցախի անվտանգությունը, քանի որ մենք Արցախի հարավպետության անվտանգության յիաշխավորն ենք։ Համաձայն մեր ցամանադրության եւ համաձայն Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարության, որը իդեպ ընդունվել է 2020 թվականին, հենց այս իշխանությունների ժողով։ Այսինքն Իրանք են ընդունել փաստաթուղթ, որով հենց իրենք նշել են, որ իրենք հանդիսանում են Արցախի անվտանգության իաշխավորը։ Ոստի այո, հենց այս իշխանությունը պարտականություն ունի Արցախի բնակչության անվտանգությունը ապահովել։ Տեսեք, պան Չալաբյան, երբ հոկտեմբերին Նիկոլ Փաշինյանի տանեկան թերթում հավաստի աղբյուրին հղման բ հրաπαրակվեց Ադրբեջանի պահանջները այներ երնային Ղարաբաղի ճանաչում Ադրբեջանի կազմում առանց որևէ քարքավիճակի Արցախի պաշտպանության բանակի լուծարում եւ Զանգեզուրով միջանցք հայաստանի տարածքով այդ ժամանակ վելույտաբաններն ասում էին որ Փաշինյանն իր ընտանեկան կայքում սահ հրաπαրակելով հայ հանրությունը պատրաստում է Արցախի ամբողջական հանձնան այդ հրաπαրակումից երկու ամիս անց Ադրբեջանը փակել է միջանցքը եւ այդ էկոակտիվիստ կոչեցիանները պահանջում են այս յունիկով միջանցքը եթե համեմատ փորձենք զուգահեռներ տանել ինչ կարծանակենք։ Նո, էկոակտիվիստներ իրականում Սյունիկովի Միջանցքի չեն պահանջում, այլ պահանջում են։ Չէ, չու դրել են իրենց պահանջների մեջ։ Էկոակտիվիստները առաջին հերթին պահանջում են անիշու որ բխում է էկոակտիվիզմի դրամաբանությունից, բայց բոլորովին չի կարելի ծածարել, որ այս Միջադպը, Լաչինի Միջանցքի փակման աստիճանաբար, այսպես, այսպես ասած, շրջակա փողեր հավաքելով ի վերջո այո, կահանգի շատ ավելի մեծ պահանջներ։ Օրինակ, այ Ադրբեջանի արտաքին գործունեության նախարարջենի բան հայտարարել է Ռուբեն Վարդանյանը հերան Արցախի տարածքից, ճաշնաթող լինի եւ հերանա, որը որով եկել անհասկանալի, ինչա Ադրբեջան ինչպես կարող է այդպիսի բանջիեր ներկայացնել, չէ՞, բայց դրա հիմքում աստեյական մի կարևոր արձանագրում կա։ Դրա հիմքում այն է, որ այո, այս իշխանությունը իր ղեկավարի շուրթերով հայտարարել է, որ նա պատրաստ է ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմնա դեր չի ճանաչել, որովհետեւ օրտապես այդպես էի փաստաթուղ չի ճիշտ որագրված որպես այդպեսն է բայց նա հայտարել է դրա պատասստական մասին պրագամ թերունեցած հանդիպման ժամանակ այն հայտարությունը որ կար որ մենք վերադառնում ենք Ալմատայի համազայնագրին եւս ըստ ըստեյցան դրա ուղվածքալը թեև այդ համազայնագրի հետ կապված էլ տարընթերցում կա որովհետեւ Հայաստանի հանրապետության ազգային ժողովը իրական գերագույն խորհուրդ այն ժամանակ վավերացել է այդ համազանագիրը վերապահումներով եւ առանցքային վերապահումներ առանց որ այդ համազանագիրը չի վերաբերվում Արցախի հանրապետությանը քանին որ վավերագրի այդ համազանագիրը ստորագրման եւ ընդունման պայ Արցախի հանրապետությանը դե ֆակտո չի հանդիսացել ադրբեջանանի։ Բայց եթե այդպես է ինչ են կուզում ռուսաստանից ինչու էիք դուք բողոքի ակտիա անում ռուսաստանի դեսպանատան դիմաց կարկարտիկ որ ձեր ակտիա իրական հաստ են պետք է լիներ հայաստանի կառավարության շենքը։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հարավիրեմ հարավրա որ մենք բողոքի ակտիա առավարության շինքի արջև, քարավարության շինքի արջև։ Իսկ դեսպանության արջև մենք իրականացրել ենք ոչ թե բողոքի акცია, այլ հանրային գործողություն, որտեղ ի վերջո Ռուսաստանի Դաշնությունը դա այլ պետություն է, այլ պետության դեմ մենք բողոքելու առանձնապես տրամաբանություն չունենք։ Մենք parzապես Ռուսաստանի Դաշնությունից պահանջել ենք կատարել իր պարտականությունները, որոնք համանված են նոեմբերի 9-ի համազգային 6-րդ կետով։ Այդ համազենագրի 6-րդ կետով ծevo սպիտակին գրված ա որ լաչինի միջանցքում տեղակայվում է ռուսաստանի դաշնության խաղապահujերը որոնք ապավել են միջանցքի անվտանգությունը բայց այդ համազենագրի տակ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը նա նաև այո բնականա հենց այդ պատճառով հենց այդ պատճառով մենք երեք ակցիա իրականացրեցինք արդեն բողոքի ակցիա մեր կառավարության արժիվ պահանջելով որը պիսի Նիկոլ Փաշինյանը հարգի սեփական ստորագրությունը նաաստեյցան այդ համազանագիրը stol-ը գրելով իրականացրել է որոշակի գործողություններ Միակոգմանի, որոնք բերել են իրավիճին այն անցնել։ Օրինակ, նա հանել է հարավաճարի շրջանը։ Օրինակ, նա հանել է Բերձորի շրջանը, օրինակ, նա հացել է Ավդամի շրջանը։ Այդ բոլոր շրջանները հանձնել են Նիկոլ Փաշինյանի կողմից։ Միակոգմանի օրեն ի դեպ ամենան հավանականությամբ ոչ լեգիտիմ, որովհետև այդ բոլոր գործողությունները դրանք միջազգային պատմագրի կարխավիճակ ունեն։ Եվ պետքա վավերացվեին մեր ազգային ժողովով եւ նաեւ ստանային մեզ համանդրական դատարանի համաձայնությունը։ Դրանից ոչ մեկը չի իրականացվել։ Նիկոլ Փաշինյանը ճանաչելով այդ համանդրական լեյզարությունները իրականացրել է իրականաց գործողություններ, որոնք հանգեցրել են այսօրվա վիճակին։ Հիմա մենք իր արժիվ քննի ենք դնում։ ասում ենք հարգելիս՝ դու իրականացրել ես գործողություններ, որոնք Արցախը թողել են անգլավի կարկավիճակում, թե նա անգլավ չէր, ոչ էլ այդ գործողությունները։ Հիմա նա անգլավի կարկավիճակում է։ Հիմա նրան, ահա Հայաստանը եւ արտաքին աշխարհը՝ կապվում ամենամեծ ճանապարհ, որը դու հանձնել ես Ռուսաստանի վերահսկողությանը։ Հիմա էլ բացի դրանից դուք օհ հայտարարություններով հնարավորություն ես տվել Ադրբեջանին հայտարարել, որ այդ ճանապարհն էլ Իրանսն է, քան որ իրենց տարածքով անցնում, եւ ըստ էության գնալ են գործողությունների, որն Ադրբեջանը գնում է։ Խնդրում եմ, դու կարող ես դենոնսացիա անես քո հայտարարությունները։ Ասես որ ոչ, եթե Ադրբեջանը այս գործողություններն անում, մենք գնում ենք Արցախի հանրապետ Դա ուր մեր պահանջի կետերից մեկն էր, ձեր պահանջի հետ կապված կամ մասնավորապես Արցախի ճանաչման հետ կապված, հա։ Կա տեսակետ, որ եթե ģերտերությունները չեն ճանաչում Արցախը, ի՞նչ է տալու Հայաստանին ճանաչումը։ Իսկ ղերտերություններն արդյոք այս փուլում կճանաչեն Արցախը եւ ունեն շատ լավ, երբ ունեն շատ, է, շատ լավ հարաբերություններ Ադրբեջանի հետ, ինչեւ եվրամիութիան ղեկավարի եւ Ալիեւի ստորագրած համաձայնագրերը գազամատակարարման եւ էներգակիրների մատակարարման լավ ասել տալի ասում ձեզ։ Այո, այն բնավ փորտադիչ չի, որ ղերտերությունները այս փուլին ճանաչեն Արցախը, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի քանի բան։ Նախ եւ առաջ ղերտերություններից ոմանք մեզ პარաբերաբար մեղադրում են նրանիշ, որ մենք Արցախը չենք ճանաչել։ Բարբերաբար ասում եմ, տեսեք դուք ասում եք Արցախը ադրբեջանի կազմում է, դա ադրբեջանի ձեռքերը ազատմանն է գնում այն գործողություն էին, որոնք մենք չեն կարողանում հակասնել։ Գուցե դրա մեջ մանիպուլյացիա կա, բայց առնվազն այդ փաստարկը մենք վերասնենք։ Մենք ասենք դենք ցոնենք, ադրբեջանի ներհանացույցը չենք տվել։ Մենք ճանաչել ենք Արցախը, մենք պնդում ենք, որ Արցախը ադրբեջանի կազմում չի, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Այդ մեկ երկրորդը, ուզում եմ դա շիշացնեմ հետևյալը, ճանաչել Արցախի անկախությունը որը մնացել է ուղիճ կախված այո այո բայց բայց դեսիկ ինչ մարսա այո դա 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 դեռ ճանաչում չի դա դեռ ճանաչում չի բայց եթե խոսում են գերտերությունների մասին իսկ Ֆրանսիան գերտերություններից մեկն է իհարկե որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մեկն է արնոզան այդ 5 մշտական անդամներից մեկում կա այդպիսի գործընթաց նա ավարտին չի ասել բայց ով ասում որ չպետք է աշխատել այդ ուղությամ ով ասում որ չպետք է ճնշում դնել ենթադրենք նույն ֆրանսիական Ֆրանսիայի գործադիր իշխանության եւ նախագահայի վրա եւ դրա տարբեր միջոցներ կան եւ դաշնակցային հարաբերությունների տեսանկյունից եւ նաեւ Ֆրանսիայի ներսից հայկական համագիտ ազդեցության, որ տեսեք, եթե դուք չեք ճանաչում հիմա, դա Բերելոյա Արցախի վեր վերած մանդատը Բերելա ցեղաստան։ Դուք կարո՞մ եք միջազգային հարցանը դա հետաքրքրում է, պարոն Խարաբիան, տեսեք։ Մենք շատ ենք խոսում արևմուտքից, մեր, այսպես ասենք, մեծ ակնկալիքների մասին այն արևմուտքի, որը մի փոքր պատժամիջոցի անգամ չի գիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Մենք ի՞նչ ենք ուզում։ Իսկ երբ էի՞ցը պանջել ենք, մեյոցին։ Երբ էի՞ցը պանջել ենք այդ բանը։ Դիմեցինք ՄԱԿ, դիմեցինք Միացյալներին եւ արձունքը գետնի վրա արձունքը, պանջանալով։ Եկեք, եկեք տես, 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 եկեք տեսնենք այդ արձունքը։ Ուրեմն դիմել ենք ՄԱԿ։ Ունեցել են քննարկում, տեսել եք այդ քննարկումը, որը ընդհանուր առմամբ ընդհանուր գծերով հայանպաստ էր։ Բայց բանավեճ չի ունեցել, ճիշտ է։ Ինչու չի ունեցել։ Ինչու չի ընդունվել? Որտե՞ղ բանաձև չի ներկայացվում։ Այո, Հայաստանի իշխանություն չին է։ Լավ, դենք դրանք ընդունված այդ մակը Հայաստանի վերաբերյալ ուներ բանաձև 25 տարի գիտենք ինչ են անում։ Ահա, 25 տարի գիտենք ինչ են անում, բայց նրանց հետո երբ որ Ադրբեջանը գնաց Հայաստանի դեմ պատերազմի, հիշեք որ նա առանց այդ հողuma կատարում է այդ բանաձևերի վրա եւ նա Պնդում ասում է՝ ես իմ զինվաճուժով իրականացրեցի Մակի բանաձևը։ Այսինքն խնդիրը լուծվեց ուժով, ոչ թե դիվանագիտությամբ։ Ճիշտ է, խնդիրը լուծվեց ուժով, բայց Մակի բանաձևը լեգիտիմացրին Ադրբեջանի գործողությունները։ Հիմա Արնովազը մենք պետքա կարողանանք ստանալ Մակի այնպեսի բանաձև, որ վաղը մեր գործողությունները կլեգիտիմացնեն։ Հիմա նույնը ասում եք ՄիԷԴի մասին։ Միչև ՄիԷԴ-ը հասնելը գալով Մակին, ինչու՞ հայաստանի իշխանությունը նախապես բանաձևի տեքստը հետը չի դարել։ Ինչու՞։ Որսելիս ես ձեզ խնդ իրենք մեր եթերներ չեն գալիս, մենք իրենց այդ հարցերը այդ ձեւով կուտքենք։ Лаհ հիմա քանկ միեդի։ Կանկ միեդի որոշմանը։ Կանկ միեդի որոշմանը։ Տեսեք, միեդի որոշումը եւս հայելնապաստ է։ Նա շատ համանախակա, որովհետեւ ըստ էության միեդը կարևոր միջակար կազմակերպներ արել եւ այդ արձանագրություններից առանցքայինը վերաբերվում է նոեմբերի 9-ի համաձայնագրով պայմանավորված ստատուսին։ Օրինակ, տեսեք ինչுமா քննիրը։ Նոեմբերի 9-ի այդ Չարաբաստիկ համաձայնագրում Վերջերս կետում գրածա Ադրբեջանը յերաշխավորում է Լաչինի միջանցքով մարդկանցի բերների անխափան տեղաշարժը։ Տեսե՛ք։ Այո, անխափան բառը շեշտված է։ Այո։ Ամենից յերաշխավորում է Ադրբեջանի հարաբերությունն է։ Հիմա տեսեք հետաքրքիր բան կա, եւ ինձն էլ ասում։ ասում է, եթե Ադրբեջանի հարաբերությունն է յերաշխավորում, ապա մենք կոչ ենք անում այդ դեպքում Ադրբեջանի հարաբերությունը յերաշխավորել դա։ Ադ Ադրբեջանի հարաբեությունները ասեք շատ դա։ Ես կերաշխավորում, ես հիմա իմ ոստիկանական ուժերը կտանեմ կանգնած նամնտեղ։ Ցուցարանն է իսկը մաքրեմ այդ ճանապարը, հա կմաքրեմ։ Ին ոստիկանական ուժերը կկանգնան այնտեղ եւ կերաշխավորեն այդ ճանապարով անխափան երթեւեկություն։ Պատկա ասում եք նա ինչ անի։ Մենք դա չենք ուզում։ Դա, բնականաբար չենք ուզում, բայց այդ համազենագիտի տեքստը ինքնին այնպես է գրված եւ այսօրվա իշխանության ղեկավարը այնպեսի համազենագիտի տակ է իր ստորագրությունը դրել, որ դա դ ականը парբերաբար պայթում է։ Ոնцоր պայթելա հիմա, որովհետեւ Եվրոպական Միության կարևորագույն տվյալական օրգանը, երբ որ կարդում այդ է այդ համաձայնագիրը, ասում է, եկել է այս համաձայնագրով որպես ես տվյալական որոշում ընդունեմ։ Եթե ես հիմա տվյալական որոշում ընդունեմ, որ այս համաձայնագրով Ադրբեջանը պետքա գե աշխարհը, Ադրբեջանը այնտեղ կմցանի իր ուժերը։ Դուք եք չես նորագրել սա։ Հիմա ձեր պահանջագրի հետ կապած այսպիսի մի կետ կա կառավարությունից պահանջում եք հայաստանի հան, հանրապետության զինված ուժերի եւ ոստիկանության ու ստորաբաժանումների միջոցով ապահովել ղորի ստեփանակեր ճանապարի անխափան գործունեությունը դուք առաջարկում եք ուր գործադրել հանչալաբյանը այո եթե, եթե եթե ադրբեջանը չի հերάσնում եթե ադրբեջանը չի հերάσնում իր քաղաքացիներն այդ ճանապարհից իսկ ադրբեջանը չի հերάσնում իհսպես տեսնում եք եթե ռուսաստանի դաշնությունը չի հերάσնում նրանց որովհետեւ խուսափում ադրբեջանի այդ կոնֆլիկտից ի՞նչ ામելում անել Ինչ է մնում առել? Դեպքում կամ Հայաստանի հարաբերությունը, դեղ կամ Արցախի հարաբերությունը, կամ երկուսը միասին պետքա ուշ գիր առեն։ Այդ ճանապարհը hiç եք ինձ վերահսկողության տակ աևել։ Մենք հազնդրվել է, այո, դեվրվել է, դա չի գravel Ադրբեջանը։ Դե գիտեք ոնց է, հանուն արթարության պետք է ասել հետեւալը։ Հենց այն հատվածը, որտեղ գտնվում են հիմա իր այսպես ասած բաները, բնակիշները, Դե Այդ հատվածը գրաված являլ Ադրբեջանի կողմից նոյեմբերինի դրությամբ, այսինքն Շուշին, Արաքից հատվածը գրաված է, բայց մնացածը չի գրավել։ Մենք mm -hmm. պայմանականորեն ասած մեր զինված ուժերը կանգնած են եղել Զարիսլու կոչվող փոքրիկ բնակավայրի մոտ, որը Շուշից մոտավորապես 10 կիլոմետր է։ Այդ Զարիսլուից ոչ թե Հայաստանի Հանրապետության սահմանա ա ելա մեր զինված ուժերի վերահսկողության տակ, մենք դա զիջել ենք։ Հիմա ես ասում եմ, ոնց որ զիջել ենք, ինձ էլ հետ վերցվեք։ Եթե Ա Որ لما դուք վերականգնեք առնվազն այն դրությունը, որ եղել է մինչև այդ պայմանագիրը, Հայաստանի Հանրապետության զինված ուժեր մتصեք մինչև զարսլու։ Ուս սկսենք այդ պայմաններից բանակցել։ Իրանը ուժեր գործադրում ենք էլ պետքա ուժ գործադրել։ Ուժ գործադրելու հետ կապված պանջալաբյան իշխանությունից հնչում է տեսակետ, որ դա Թուրքիայի նպատակն է, որ որպեսի Հայաստանը ուժ գործադրի եւ սկսվեն ռազմական գործողություններ Ադրբեջանը միայնակ չէ ունի Թուրքիայի աջակցությունը, մենք ինչ ունենք տեսեք անընդհատ մենք կարելիա վախեսնել Թուրքիայով Ադրբեջանով Ադրբեջանի զինված ուժերով եւ այլն։ Չէ, բայց տեսանք, չէ, դեսպանը գնաց փակված հատված Թուրքիայի դեսպանատ House. Այդ ամեն ինչը տեսնում եք եւ մենք հստակ հասկանում ենք, որ այո, սրա հետեւը կարող է Թուրքիայի աջակցությունը կասկած չկա։ Բայց ես ուզում եմ դες հակառակ հարցնեմ։ Հիմա յենթադրենք այդ ճանապարհի շրջափակումը չի վերացում, այդ դեպքում ի՞նչ է լինելու։ Ի՞նչ է լինելու, կարող եք բացատրել։ Իս ձեզ ի՞նչ սովո՞ւմ եմ պատմել, ո՞նչ է լինելը։ Բա ի՞նչ է, եթե ճանապարհը չբացվի, ի՞նչ պետք է լինի։ Ի դեպ ես ձեզ ասում, հիմա Արցախում ճանապարհի բացման այլ entrank-ային տարբերակ ока քննարկվում, որ բնակչությունը խաղաց բնակչությունը բարձանա Էջուշի բարձունքը Ստեփանակերտից եւ ինքը մտնի անմիջական կոնտակտի մեջ։ Եվ ես ռիսկերը դրա։ Ռիսկերը խաղաց անզան բնակչությունը, եթե նման կարելի է։ Ռիսկերը շատ մեծ են, բայց ես նորից եմ ձեզ ասում, իսկ եթե ճարվի Եթե չարվի, ի՞նչ աբլնելու։ Չէ, ճիշտ է, չէ՞ որ պետք է լինի քաղաքական որոշում, պարոն Չալաբիա։ Քաղաքական, հասկանեք, ի՞նչի գնով։ Ինչի գնով պետք է քաղաքական որոշումը կայացվի։ Ես մտածում եմ, որ եթե այդ որոշումը չլինի, դրա հետևանքը որո՞նա լինելու։ Մարտիք Սովամահն ընդդեմ լինելու 120.000 մարտ ծեր էր, երեխաներ կան էք Սովամահն լինելու։ Հիմա ի՞նչ ենք դիտենք համեմատում։ Ուրեմն պետք է ուժային գործողություն գնալ, չէ՞։ Առանց ուժային գործ դուք ինքներդ կարծում եք որ բացվելու է եթե բացվելուներ 12 օրվա ընթացքում կբացվեր էլի որ չեմ բացվում նշանակումը հասկացել են հերթական անգամ որ հայերը թույլ են որ հայերը ուժի կիրառումից վախենում են որ հայերը մտածում են որ Թուրքիան կհարցակվի իվալը եւ ընդամենը այս իրավիճակում միայն ավելացում են իրանց բաժինները որտեղ հերթական անգամ հասկացել են որ հայերը թույլ են եւ վախենում են ուժային գործողությունից իսկ հենց ուժային գործողություն անեք դուք այդ ամեն ինչը միանգամից կջարդեք Դուք ջարդեք, այո, այս արդյունքում արունա հեղություն կարողալ լինի։ Այս արդյունքում կարող են մարտիկ զոհվել, բայց ի վերջո խնդիրը կլուծենք, հասկանում եք, որտեղ է դեպքում ռուսները ստիպված կլինեն իրաց խաղապահ ֆունկցիաները ստանձնել։ Դուք կարծում եք ռուսներն իրենց խաղապահ ֆունկցիաները չեն կատարում, հարց է հնչում։ Եթե ռուսները իրենց խաղապահ ֆունկցիաները չեն կատարում, ինչու՞ ադրբեջանական ձորքը Ստեփանակերտում չէ։ Բա եթե չեն կատարում։ Գներեք, միորացեք, որ Ստեփանակերտում հ Մտածում եք հայկական զորք չկան դեպքում։ ՊԲ-ն չի լուծարել Փաշինյանը։ Փաշինյանը ՊԲ-ն։ Պոկրատիվ ուժեր գցել կա։ Իմ իման ձեզ ասեմ, նախ Փաշինյանը ՊԲ-ն լուծարելու իրավաստություն ունի։ Դե շատ իրավաստություններ ունի, բայց արել է, պարոն Խալաբյան։ Հա, եւ ՊԲ-ն լուծարված չի։ ՊԲ-ն լուծարված չի, ավելի ինձ ձեզ ասեմ, օրինակ այս տարվա Օգոստոսին եղել են բախումներ, հա, յեղճահողն ареշտար հատվածում։ Ահա, Արցախի ար벌քում։ Եվ ՊԲ-ն կրվել է։ Կրվելա եւ նաեւ Ադրբեջանի կորսներա պատճառը հիշու՞մ եք դեպքերը օգոստոսի 2-ի դեպքերը։ Կրվելա ՊԲ-ն աբել Ադրբեջանին կորսներա պատճառը Ադրբեջանը ստիպած արել նանջել։ Պան Չալաբյան, եթե ռուս խաղապահներն իրենց գործառույթը չեն կատարում, ինչու՞ հայաստանի արտգործնախարարը այսօր չգնաց Մոսկվա, Բայরামովի եւ Լավրովի հետ չնստեց նույնս եղանի շուրջ եւ ճասած հարգերի Լավրով ձեր խաղապահները լավ չեն աշխատում։ Ինչու հրաժարվեց։ Ես նորից խորտամ, որ այդա դա ի նշանակում որ գուցե կան թակնված տողատակեր որոնց մասին մենք չգիտենք անկասկած կան թակնված տողատակեր եւ ամենամեծ տողատակը հետեւալն է ռուսների ռուսաստանի դաշնության մոտիվները այս ամենի ճի՞նչա իրանց վարկագիցը այսպեսին ի՞նչա իրանց վարկագիցը այսպեսին մենք միջև վերջ չեն կարող հասկանալ թ <li>թ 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 չի կատարվում, ռուսները իրենց ֆունկցիան չեն կատարում, այսինքն իրանք պետքա այդ տարածքը վերաբերસ્կացան։ Դուքի անցել եք երբևիցե այդ տարածքով։ Այո։ Բան չала։ Քանի դեռ չգիտենք ինչ պայմանավորվածություններ կան, աննդթ հատ հողում են կանում նոեմբերի 9-ի երակոմ հայտարարության այդ հայտարությամբ գրված էր, որ օգոստոսի 1-ին Բերձորնու աղավնի պետք է աղավնո պետք է հանձնում են։ Գրված չէր, բայց Փաշինյանը հանձնում է, չէ՞, չի գիտենք ինչի դիմաց։ Այո, չէ, չէ, շատ լավ բան եք ասում, ճ սպեկուլիստների հետևը տարբեր կողմերի միջև, որոն ներառում է Ադրբեջանը, Հայաստանի Հարավարածան իշխանությունները, Արցախի Հարավարածան իշխանությունները, Ռուսաստանը, Թուրքիան եւ այլն, ինչա տեղի ունեն։ Իսկապես չգիտենք, եւ քանի որ չգիտենք, եկեք դրա մասին դատողություններ չանենք։ Լավ կլիներ, որ ես գայի իմաստունի տեսքով հիմա ձեզ ասեի, հայ ես գիտեմ, ես համոզված եմ, որ սենց բան ապայմանալու, ես չգիտեմ ինչ եմ ապայմանալու։ Բայց յենթադրելով նա ինքն, որ եղած ստատուս քուն խախտվել է, կարելի է Ինչfor կողմերի միջև այո ինչfor պայմանավորվածություն ունի, որի արդյունքը մենք տեսնում ենք։ Հիմա այդ պայմանավորվածությունը ինչ պետք է եղնա, կամ այդ պայմանավորվածությունը տեղի կունենա եւ դրանա դիմաց ճանապարհը կբացվի։ Կամ մտիտքը խախտենք այդ բանმარվածությունը։ Գրանք ուժային գործողությունների։ Ուժային գործողությունների գնալու հետ կապված ՔՊ-ական աջակამավոր Բապկենթունյանը երկու օր առաջ ազգային ժողովում հայտարարեց։ Երբ խոսում ենք, որ Հայաստանը պետք է լինի Արցախի անվտանգության երաշխավորը, պետք է հասկանալ, անվտանգության երաշխավոր լինելու համար երկիրը պետք է <b>բավարար ռեսուրս ունենա</b>։ Ինչ է սա նշանակում, ինչ մեսիջ էր հողում աջակამավորը։ Դե նորից եմ ասում, հարցրեք Բապկենթունյանին թե ինքը ինչ մեսիջ ահողում եւ ընդհանրապես գործիչների հետ կապված հարցեր միտում եմ բայց մենք նրանց որոշումներն ենք չէ՞ հիմա դեռ ես ես նոր մեքնա ընդհանուր արմապ ընդհանուր արմապ գործող իշխանության մեջ կա կոնցեպտ, որը հայ որ Հայաստանը բավարար ռեսուրսներ ունի <Lat> այս հակամարտության մեջ կողմ ավտիսանալու համար անկախ նրանից թե ով է ինչ ասում Տունյանն <tunyán> ասում, թե Միրզոյանն ասում, թե Փաշինյանը, թե Խաչատրյանը, թե Քոչարը բոլորը ելնում են նույն կոնցեպտից, եկեք այդ կոնցեպտից խոսանք, որ Հայաստանի հարավպետությունը այդ ուժերը ճունի։ Ես ես նույնպես ասում աստայ հետևալը՝ դա հանգեցնելու է Հայաստանի հարավպետության վերածմանը։ Այդ կոնցեպտը, թ <li>թ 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 <li> Եթե ոմանի անգամ զիջում անելով թูลանում ես, դու ի վերջո կզիջես ամեն ինչ։ Պետք է հասկանալ, որ ԿՓՆ Նիկոլ Փաշնյանի ղեկավարությամբ Հայաստանը տանում անկողմնական անկախության կորոստի։ Դա իրականություն է։ Մինչև դու չկանգնես, մինչև չկրվես, մինչև ուժեր ցույց չտաս, դու անընդհատ զիջելու ես։ Չկա տեն ցաման, հասկացեք, մեր հետ գործ ունեն կողմեր, իդեմս Թուրքիա եւ Ադրբեջանի, որոնք որոնց համար ռազմական գիծ չկա։ Ռազմական գիծը իրancs համար Հայաստանի վերացումն է։ Որտեւ Հայաստանը որպես երկին խանգարում է իրans պանթուրանական ծրագիրը։ Չկա այնց գից։ Ուրեմն պետքա կանգնես ու կրվես, այդ է միակ ձևը։ Եվ Лаչինի միջանցքի բացումը միայն ուժի գործադրմամբ։ Հակառակ դեպքում դիվանագիտության։ Ուժի եւ դիվանագիտության։ Ես չեմ ասում որ միայն ուժով ապետք անել։ Իվերջո պետքա հասկանալ, հա, որ նույն այդ դիվանագիտական խաղատախտակի վրա կան կողմեր, որոնք դեմ են այդ երկու ունեցողին։ Հսա բնականաբար խփումա Իրանի շահերին, հա։ Այսօր մտքում կան երկրներ, որոնք որոնքը մտահոգված են։ Օրինակ, պետք է հիշել, որ Ֆրանսիան է նախաձեռնել Մակեան անվտանգության խորտի առաջի քննարկումը, փակ քննարկումը։ Երկրորդ Հայաստանի արաբացու նախաձեռնը նախաձեռնելա Ֆրանսիան։ Իսկ այսինքն օրինակ Ֆրանսիայի տեսանկյունից սա լուրջ ազդեցության կորուստի կարող է բերել, որտեղ Ֆրանսիան համենայն դեպս վերջի շրջանում փորձմա ցույց տալ, որ ինքը աջակցում է հայկական դիրքորոշմանը, չէ՞ տա եւ դա ցույց են տալիս մասնապես նաեւ իրենց ազգանյոգովի եւ սենատի որոշումները ոչմեն այն ինչ որ եղավ 20 թվականին 21 թվականին, այլ վերջի որոշումները։ Իսկ նրանք հայանըպաստ դիքորոշում են ցույցաբերում, բայց այդ հայանըպաստ դիքորոշումը պետքա նյութականանա։ Այդ իմաստով Հնդկաստանն ամեզ աճացել ի միջալից վերջի անվտանգության խորհրդի նիստում Ամերիկայի միացյալ նահանգներն են հայանըպաստ ելույթ ունեցել Նորվեգիան եւ Իռլանդիան եւ այլն եւ այլն, հա։ Պետքա հասկանալ, որ դիվան Իրանցից ոչ մեկ չի գալու քո փոխարեն կրվի դու քո սեփական ուժը պետքա գործադրես։ Հենց դու քո սեփական ուժը գործադրում ես, իրանց աջակցությունը բազմապատիկ ավելանում է, որտեղ իրանք հասկանում են, որ իրանք աջակցում են ուժերին, ոչ թե խեղճուկը քրակին, ծույլին, որը նստած Երևանում, տոնած առավառում, բայց ոչ մի բան չի անում, սեփական քաղաքացիների պաշտպանելու համար։ Եվ Արցախում մեր հայրենակիցներին ադրբեջանական բլոկադայից դուրս վերելու համար ինչպիսի հստակ դրկորոշում պետք է ցույցաբերի Արցախի իշխանությունը Արցախի իշխանությունը իր մասով մի քանի բան ունի անելու մի քանի բան ունենալու նա նախ պետք չոցներով, է սեփական քաղաքացիներին հնարավորություն տա եւ զագմակերպի խելամիտ միջոցներով որպեսզի սեփական քաղաքացիները բարձանան այդ բարձունքը եւ ո՞նց որ ադրբեջանցիներն են եկել այդ տարածքում բնավորվել դեպի Հայաստան Արցախի հանրապետության քաղաքացիները պետք է բարձանան այդտեղ եւ ស្եռ նրանց աթեւես դուրս մղել առաջի խնդիրը որ պետք է արցախի ռեկոռացնա լույսը եւ լավ կլիներ որ երկրորդ օրը դաներ ոչ թե 12-րդ օրը բայց հիմա արցախի քահակասները կարող են ինքնուրույն դանեն արդեն սպոնտան ինքնաբուխ դանեն դա, դա պետք է ղեկավարվի արցախի ղեկավարության կողմից եթե ոչ բաց այդ ապա անուղակի պետք է արվի ամեն ինչ որպեսզի այդպիսի ակցիան հաջողությամբ ավարտվի ես չեմ ուզում բաց եթերում խոսամ նրա մասին թե ի՞նչ է պետք անել պատասխանատուները շատ լավը հասկանում են ի՞նչ է նշանակում դանել եւ մասնավորապես որպես կուրսներ ունենան եւ այլն եւ այլն մարտիկ շատ լավ հասկանում է երկրորդ խնդիրը ինքեւ էլնա հնարավորություն կա իրականում զուգահեռ ճանապարհ բացելու հնարավորություն կա գրունտային ճանապարհ իրականում գոյություն ունի Եթե ճանապարհը արագ տեմպերով պետք է բացել, հասկանալի է, հիմա ծ매րա դժվար պայմաններին ի վեր, բայց Արնովազեն այդ ճանապարհը պետք է բացել, որովհետեւ կարողանանք, ենթադրենք, դեղեր տեղափոխենք, առաջանաջրացության ենթարկենք, մակական կերեր տեղափոխենք եւ այլն, որովհետեւ Արցախում Արնովազեն հումանիտար ճգնաժամը, հումանիտար աղետը մենք կանխենք։ Դա իդեպ մեզ հնարավորություն կտա շատ ավելի կորս բանակցային դիրքեր ունենալ։ Այսօր իշխանամերձ Լատվա միջոցներից մեկը գրել է Ես նախ դա ինֆորմացիա չունեմ որ ռուսական խաղապանները խանգարեն, բայց եթե նույնիսկ նա խանգարեն, պետքա ամեն գնով դա անել, ամեն գնով դենց անել որ մենք ունենանք երկրորդ զուգահեռ ճանապարհ որը գործարկվի, որի միջոցով մենք կարողանանք հումանիտար ավետը կանխենք։ Եվ դա Արցախի հանրապետյան իշխանությունների խնդիրն է։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես ծրուցում եի Ավետիկ Չալաբյանի հետ առայժմ։